Աղջիկներս մենք արդեն տանն ենք։ Ինչ եմ վերցրել, ձավար եմ վերցրել, որպեսզի Սուսան տատիկը աղանձ պատրաստի, ստեղ արդեն տեսա Աննանց տանը հալվա պատրաստեց։ Ահա, մեկը բերել ենք, մեկը Աննային ենք թողել։ Իրոք իմ ընդառաջ այստեղ կոնֆետներ է տարբեր տեսակի վերցրել, ես ցելոֆանով բաժանել եմ երկու մասի, երկու մասի եմ բաժանել։ Դրա համար բացված է բանան, բանանը արդեն Աննանցը նենց էի վերցրել, էլ բաժանելու կարիք չկար։ Մանդարին, մանդարինն էլ եմ իրանց համար եմ վերցրել երեխեքին։ Այստեղ կաթ եմ վերցրել, պետք է բլինչիկ պատրաստեմ տան համար, որտեղ երեխեքը լավ էսպես կերան։ Ես անգամ գույնավոր կպատրաստեմ, կարմիր գույն։ Այստեղ ապելսին, նարինջ, նորից բացված է։ Ահա։ Ու հաց։ Սես էլ Աննան իսկ ես Ռայրիս ու Արսենին էր ուղարկել բլինչիկ։ Մենակ քոնը չի, պապիկինն էլ ա, ան։ Էրիկ ուժը կերել ա, Էլինան կերել ա, Մարիան էլ նոր զանգել ա, ասում ա, ապրես հարսիկ ջան, որ բլինչիկ ես սարքել։ Բլինչիկ համար էր զանգել։ Հա, կատում, ասում ա, ապրես հարսիկ, որ բլինչիկ ես սարքել։ Ասի բանանը դիգ մեջը, բալես կեր, անուշ եղնի։ Ահա։ Դու իսկականն ես։ Հա։ Մալակո։ Տանն է կաթ ունեմ։ Հիմա կրեմ կպատրաստեմ, բլինչիկները կանեմ, կրեմով սիրուն վարդ կհավաքենք, ինչ մտքի եք։ Բայց երկար պատմություն է։ Ինչ անեմ։ Մի խոսքով մի բան էսա կմտածեմ, կանեմ։ Գույնավոր տորտ կպատրաստեմ։ Խմորը պատրաստեմ, հետո գույները կպատրաստեմ։ Հետո կրեմը, բանջարեղենը լվանում եմ, արդեն նոր տեղափոխում եմ սառնարան, բայց ձուն աղջիկներս գիտեմ, որ չի կարելի, ուղղակի մեր մոտ ձուն շատ շուտ է սպառվում, դրա համար տենց լվանում եմ էլի, չի մնում, որպեսզի շատ վտանգավոր դառնա։ Մս աղջիկներս երեկ նստած ենք, մեկը Էլինան եկավ, պապի ձեռը բռնած։ Պապի նստի, պապի նստեց, ինը, մամա, չայ տուր Էլինային, պապիկին, պապային։ Ասեմ, բայց պապիկը չայ է ուզում։ Ասեմ, պապիկ չայ ես ուզում։ Պապիկն ասում է, չէ, չեմ ուզում։ Մամա, պապիկին չայ տուր, Էլինային չայ տուր, պապային չայ տուր։ Հենց ինքը չայ ասում, արդեն պապի ձեռը բռնած ա գալի, որ չայ տնեմ, չայ խմեն։ Բա։ Հետ էլ այդպես։ Այստեղ կաթ ունեմ, արդեն սերը այսպես կտրել լավ էր էսը։ Գիտեք, չէ, ես սիրո սիրահար եմ։ Կաթի սերի սիրահար եմ։ Ես տենց նայեմ, Գեորգի ջան։ Ոնց նայեմ, ա, ջան։ Սիրո սիրահար եմ։ Մեզ բան սիր մարդ։ Նայեք, ստե գույնը ինչ սիրուն ա երևում։ Աղջիկներս, այստեղ աքլորի միս եմ հանել, շատ-շատ եմ սիրում և ինչ պետք անեմ, խաշլամա պետք է պատրաստեմ իրանոց։ Հիմա մի հատ կդնեմ լավ կեփվի, այդ ամբողջ այդ փրփուրը, հա, քափը կհավաքեմ, հետո նոր արդեն կպատրաստենք խաշլամա սոխով, կարտոֆիլով, տոմատով, արդեն գիտեք տեղը տեղին։ Աքլորի մսով խաշլամեն շատ համեղ ա ստացվում։ Ну, ոչ թե ասեմ խաշլամա, այլ սոուս, այսպես ասեմ, հա։ Այնպես որ անցնում ենք եփելու, ընթացքը ձեզ ցույց կտամ։ Հələ նայեք, աղջիկներս, ինչ յուղալի աքլորներ ենք ունեցել, ոնց որ խաշ եփելուց հնեմ։ Անենց հարմար ես։ Հա։ Ինչը վառես, այ, թեյնիկը միացնես։ Նայեք, Սուսան տատիկը ինչ ա պատրաստել։ Բարև, Էլինա ջան, ո՞նց ես։ Լավ եմ։ Հիմա տեղափոխում ենք ափսեի մեջ։ Մենք կուտենք։ Ադամ ունեցողը կուտի։ Ես իմ տղեկս կուտեն, երեխեքս կուտեն։ Ասեմ, չկրցավ ծամեր։ Չկարեցա։ Չէ։ Արսենն ատամ չունի, Արսենն ատամն է կեսը հանած ա։ Էլինան կուտի։ Ատանը կուտի։ Արսենը կուտի։ Շատ էլ աստը։ Չէ, լիստող։ Какой сладкий. Ով ա երեխեք։ Ցորեն չկաներ։ Ունեինք տունը անորակ ցորեններ։ Հավիկ էր։ Ասում են, Աննա ջան, կարող ես Սուսան տատիկը դառնա օպերատոր։ Լավ է, Լավ էլ օպերատորություն է ելնում, իրոք։ Շատ հաճելի օպերատոր կլինեմ, շշուկով խոսող։ Ձենս բարձր է, ինչքան ուզում ա շշուկով խոսամ։ Բարձր, բարձր։ Ձենս լսվում ա։ Արձագանքում։ Это очень вкусно. Դու փորձել ես։ Да. Հա։ А, Այ ապրես, հա։ Си сладкое. Աղջիկներս, երեկ Աննանց տունը բլինչիկներ պատրաստեցի, եւ ինչպես տեսաք, կաթը քիչ էր եւ ընդամենը 2-3 րոպեմ կարելի ասել վերջացա բլինչիկները։ Այսօր առավոտյան երեխեքը ինձանից բլինչիկ են ուզում, ես էլ բնականաբար ինչ պետք է անեմ, պետք է պատրաստեմ։ Հիմա սենց խմոր եմ արել, դե գիտեք արդեն, իրա պատրաստման եղանակը ես ունեմ, մանրամասները չեմ գրում, կարող եք անցնել, տեսնել, պատրաստել։ Քանի որ այսօր սիրո տոնն է, բոլորիդ լիքը սեր եմ ցանկանում աղջիկներս, ամենակարևորը սիրեք, սիրվեք, միշտ երջանիկ լինեք, սեր տարածեք և սերը ստացեք։ Ահա, ուզում ես ուտես։ Ինչ ես ուզում։ Там тигр есть. Да, ծակոտիներն ա։ Մի օր մի օգնականն ա կողքս, մի օր էլ մեկը։ Երեկ Էլինայի հերթն էր, այսօր Արսենի։ Ահա։ Если 26 умножить на 4, 6 умножить на 4 будет 24. 4 пишем, 2 исполним. Ահա. 2 умножить на 4 будет 8, еще 2 будет 10. 10 пишем, будет 104. Ահա։ Да, разделить. А вот այ տենց արա բալես, այ տենց սիրուն գրի։ Գրի, բեր մամային ցույց տուր։ Ընթացքում է դասեր ենք անում։ Արի բլինչիկ տարերիկ, ննեք ինչ լավն է։ Ան Էլինա ջան։ Ула. Горячий? Հա, բանես։ Տաք ա, բայց ոչինչ, կփչես կուտես։ Лучше тарелку. Կարաք խտացրած կաթով ուտեք, մեղրով ուտեք, ճեմով ուտեք, այս անգամ տենց մսով չեմ լեցնելու։ Ահա։ Էսա, բալես։ Это мне? Հա։ Էսա պապիկին չայ կտանք, բայց պետք է հաց ուտեք։ Պապիկան հաց ուտել, չէ, էլը չեն գնացել, վերջացրի։ Հացը պատրաստ է առավոտ շուտ։ Ինչ ես արել։ Какую-то пия. Это много. Թող գնան Աննային էլ բերեն գան, որ բլինչիկ ուտի։ И моя. Ի Մարիան, այսօր տունն են երեխեքը։ Ням-ням. Папа, я тебя моя иди. Ой, папа, мама, отец, папа, отец, вот Հեսա պապային կասեմ, կգնա հարսիկին կբերի, կգա գա շորերը փոխի։ Ինքի մոքնականն ա։ Да. Ճու, ճու, ճու։ Ինչ տամ։ Էս ինչ է ուտում իմ աղջիկը։ Բլինչիկ։ Օ, ապրի։ Հա։ Հա։ Ինչ տամ։ Տաք ա, բալես, մատներս վառում են, ժամանակ տաքությանը դիմանում է, հիմա չէ։ Դե կեր, Էլինա։ Мама, это зато. Էլ ես ուզում։ Տայկա, դիտես։ Տայկա։ Տալերկոտ տամ։ Да. Да, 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 это. Мама, надо позвонить. Բալես, էս էլ տենց ա։ Ա։ Да, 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 это. Հա, էս ա տա։ Ա։ Большой. Мама, сейчас. Ա։ Майки. Չէ, մեծ ա ուզում։ Молодец, լավ է, մեծ ես գրում, բալես, իշով։ Էլի կնակրի։ Լավ ես, էդ սա գրի, սա ես կստուգեմ։ Ուր ա ջուրբազը։ Ինչ պետք է անեմ, մոռացա։ Հա, տալերկ ասեք, այ չէ։ Ա։ Բարի ախորժակ։ Էլինաչկա ջան։ Ինչ պետք է ասես։ Շնորհակալություն։ Բարի ախորժակ։ Դա։ Աղջիկներս, մեր համեղությունը արդեն պատրաստ է, եկեք միասին վայելենք։ Շատ համեղ է ստացվել, արդեն պետք է ամեն օր պատրաստեմ։ Աղջիկներս, գնում ենք եկեղեցի, այսօր շաբաթ է։ Դե գիտեք, կիրակի օրը այստեղ փակ ա լինում, չգիտեմ ինչի։ Գնանք եկեղեցի գանք ու տեսնենք ինչ ենք անում։ Հավես եղանակ ա տաք, գարուն ա գալիս, կարելի ասել, եթե էլ ձյուն չկա։ Էլինան տանը տատիկի հետ ա, ես և պապիկը երեխաների հետ էլ գնում ենք եկեղեցի։ Молодец։ Արդեն լավ քշում ես, Արսեն։ Այն ժամանակ չէր կարողանում։ Տաք ա, չէ՞, արդեն։ Եղանակները բացվավ։ Որտեղ գնում ես, շան ձեն ա գալի։ Մեկի տեղը 2-3 հատ։ Աղջիկներս գնացինք, մոմ վառեցինք, աղոթեցինք, Աստված պաշտպանի բոլորիս։ Ամենակարևորը խաղաղություն լինի, մեր երեխեքը մեծանան խաղաղ երկնքի տակ, մեր բոլոր զինվորները տուն վերադառնան, իրենց ընտանիք։ Իմ ամենաառաջի աղոթքը էդ ա, հետո նոր մնացածը՝ առողջություն, երեխեք, հաջողություն եւ այլն։ Միշտ մոմերը շատ եմ վերցնում ու բոլորի համար եմ վառում, առաջինը զինվորների համար։ Նու առաջինը Արսենիս հոգու հանգստության համար ու զինվորների խաղաղություն լինի, որպեսզի բոլորը տուն վերադառնան, այսպես ասեմ։ Այսօր մեր եկեղեցում հյուրասիրություն էր, երեխեքը քաղցրներ, այսպես նվեր ստացան, հյուրասիրվեցին, տանը ցույց կտամ։ Գեորգին իջավ մեքենայով, ինքը տարավ տուն։ Մենք խաղալով ենք իջնում մեքենայով, չիջանք։ Վայ, էս տուզիկները այնքան են հաճում։ Ինչ բալես, պապան տանն ա։ Хочет так много прокатиться. Арсен, теперь моя очередь. Зима. Լավիճակին է։ Աղջիկներս, մեր տորթը արդեն պատրաստ է։ Փորձել եմ ամբողջ ընթացքը նկարահանեմ, բայց չի նկարահանվել։ Ես մտածել եմ նկարվել է, բայց ընդհանրապես չի նկարվել։ Եվ արդեն վերջի մասում նկարում եմ, որպեսզի տեսնեք ինչ ընտիր տորթ ենք ստացել։ Դե ընթացքում կկտրեմ, ներսն էլ կտեսնեք։ Շատ սիրուն, դե համի մասին էլ չասեմ։ Այսպես գեղեցիկ տորթ ստացա արդյունքում։ Աղջիկներս, եկեղեցում հյուրասիրություն էր, երեխաներին հյութ են հյուրասիրել, այսպիսի ռուլետներ, թխվածքաբլիթներ և թեյ։ Ասեցին չայ կխմեք։ Ահա, շատ հաճելի էր, շատ շնորհակալ ենք։ Մենք մեզ համար գնացել ենք մոմ վառելու, հյուրասիրեցին, այսպես հյուրասիրված տուն եկանք։ Այդպես, մի հատ գրեք տեսնեմ ձեր մոտի եկեղեցին ում է ձեզ հյուրասիրում են, թե ոչ։ Այսօրվա առթիվ։ Հա՞։ Այսօրվա առթիվ։ Նու, այսօրվա առթիվ նոր տարվա ժամանակ էլ են երեխեքին սպրեդ պլիտկաներ, սպրեդ, հա, էլի, չէ, ստեփ պլիտկաներ և ինչ մանդարին էին հյուրասիրել։ Լգրեք տեսնեմ ձեր մոտ այտենց բան կա, թե չկա։